țar cu valor, Iusef Sirul, îl sunțumesc, mers în garul, noriță în hop, fiindu-ți în țar, noriți el cash, cash, Սիրելի բաղրամյանցիներ, իմ սիրելի երեխաներ, ես բոլորիդ շնորհավորում եմ գալիք նոր տարվա կապակցությամբ, բոլորիդ բարձր տրամադրություն եմ ցանկանում, մենք ունենք անակնկալներ այսօր, մենք ունենք ձմեռպապ, ձյունանուշ, ունես որ բոլորիդ բարձր տրամադրություն, սիրելի բաղրամյանցիներ, ամփոփելով 2019 թվականը, թույլ տվեք մի երկու բառ ընդամենը ասեմ մեր արած գործերի համար ու մեր անելիքների հետագա։ Փառք Աստծո, վերջապես Բաղրամյան համայնքի դպրոցը կունենա իր ջերմությունը։ Ուզում եմ իմ շնորհակալական բառերս հղեմ պարոն մարզպետին, մարզպետարանի ամբողջ աշխատակազմին, մեր համայնքի դպրոցի տնորեն պարոն Տոմիկյանին, մեր ուժերը միացնելով մենք կատարեցինք մեր խոստումը մեր երեխաների համար։ Սրա հենց հետո դուք լավ դասարաններում եք սովորելու։ Պարոն Տոմիկյան, հենց հիմա խոսք եմ տալիս, կանցնենք դասարանների արդեն վերանորոգման աշխատանքներին։ Հաստատ իմացեք, խոսք եմ տալիս ձեզ։ Մեր աշխատանքները ձեր աչքերի առաջ են։ Ես չեմ ուզում հիմա թվարկեմ իմ արած գործերը։ Իմ արած գործերի պատասխանը դուք եք, հենց հիմա, որ այստեղ կանգնած եք ժպիտները ձեր աչքերի մեջ։ Սրանից հետո թող Բաղրամյան համայնքում ու ինչու չէ ամբողջ հայ ազգի համար թող լինի ուրախությունների, հաջողությունների տարի։ Բոլորիդ առողջություն եմ ցանկանում, բոլորիս բարձր տրամադրություն։ Մենք արդեն մեր համայնքում ունենք նորություն, Բաղրամյան համույթ պարային, որ երբեք չի եղել։ Մեր երեխաները արդեն բեմ են բարձրացել։ Այսօր մեր երեխաները իրենց պարով կուրախացնեն մեզ, մեր երախտիկն ենք ուզում հայտնենք առանձին անհատների, մարդիկ, ովքեր որ գյուղի համար ունեն մեծ ներդրումներ, ովքեր մեր կողքին կանգնել են առավոտի ծիրիկուն, մենք ուզում ենք մեր շնորհակալություն ամբողջ համայնքով հայտնենք նրանց։ Պատվոգիրը տրվում է Բաղրամյան համայնքի միջնակյալ դպրոցի տնորեն Աղասի Տոմիկյանին, մատաղ սերնդի դաստիարակության գործում ունեցած մեծ վաստակի և բեղնավոր աշխատանքի համար։ Պատվոգիրը տրվում է Բաղրամյանի հոակի տնորեն Լիլիթ Գասպարյանին, ցուցաբերած բժշկական աջակցության նշանակալի ավանդի, անբասիր գործունեության, բարեխիղճ աշխատանքի և նվիրումի համար։ Ես խնդրած կլնեմ, եթե կա մոտիկ մարդ, որը որ կարանա փոխանձի հետո տիկին Գասպարյանին։ Պատվոգիրը տրվում է Ռոբերտ Հարությունյանին, մեր Ռուբիկ ձան, ջրի Ռուբիկ։ Բաղրամյան համայնքի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի, անբասիր գործունեության, բարեխիղճ անշահախնդիր աշխատանքի և նվիրումի համար։ Պատվոգիրը տրվում է Արտուր Արոյանին, պատվոգիրը տրվում է Վալոդյա Ոսկանյանին, շնորհակալություն։ Պատվոգիրը տրվում է մեր շատ սիրելի հարազատ ազնավորության Էձիկ Մկրճյանին։ Բոլորը ճանաչում եք Էձիկ Մկրճյանը, մեր Էձիկն է, որը որ ես ամբողջ Բաղրամյան ես ձև մաքուր պահում է։ Դուք ինքները տեսնում եք այդ ամեն ինչը, ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Պատվոգիրը տրվում է Վահան Հարությունյանին, շնորհակալություն։ Պատվոգիրը տրվում է Գևորգ Մանասյանին, շնորհակալություն։ Պատվոգիրը տրվում է
Մարետա Գևորգյանին շնորհակալություն։ Իմիջալոց դիկին Մարետան մեզ շատ օգնեց շենքի տանիքը, երբ որ մենք կառուցում էինք, ամեն ինչով, ամեն հարցում, հոգատար ձևով, ջրով, հացով, հոսանքով, չգիտեմ, ոնց են ասում, վերահսկիչ ինքն էր այդ շենքի տանիքի համար, ու վերջապես տանիքը կառուցվեց։ Շնորհակալություն։ Եվ վերջապես պատվոգիրը տրվում է Ալիկ Մերաբյանին, Բարամյան համայնքի զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի, անբասիր գործունեության, բարեխիղճ, անշահախնդիր աշխատանքի եւ նվիրում։ Թող Տա Աստված ուս տարի մենք նոր անուններ ունենանք, ու ես հաստատ համոզված եմ այդ նոր անունները լինելու են։ Շնորհավոր բոլորիս գալիք նոր տարին, բարձր տրամադրություն ժողովուրդ ջան։ Ես եմ ջրում, գյուղի ճանապարհները մաքրում եմ, որակով փոսերը լցնում եմ։ Հասում պետք է հայտնենք մեր համայնքապետին, որ ինքը իր գալով մի մտնոլորտը փոխվեց գյուղում ընդհանրապես։ Ես համայնքը միաձուլվեց, դառավ մի հատ բրոնզկի նման։ Իր ըստ մարդկային արժեքների շնորհիվ այդ համախմբվածությունը եղավ, իր օր ինքը իր օրինակով համախմբեց բոլորիս։ Ամեն մեկս փորձում ենք ասենք մեր ուժերի հնարավորությունների չափով կանգնենք իր կողքը։ Սրտացալ ձևով, ոնց որ ամեն մարդ իր տանն է վերաբերվում, նույն սրտացալության վերաբերվենք համայնքին, եւ ինչու՞ չէ, նաեւ ամբողջ երկիրը լավ կլինի, որ նման մտահոգությամբ վերաբերվի, որտեղ մենակ այդ դեպքում կարա համայնքը հզորանա, երկիրը հզորանա եւ ամեն հարցում առաջ ընթանա։ Ղեկավարը խոստացել է, նաեւ մեր աշխին որշակի գումարը փոխանցել, որպեսզի վերանորոգման աշխատանքներ իրականացնենք եւ դպրոցը կունենա կդառնա երևի թե հանրապետության մեջ լավագույն դպրոցներից մեկը շենքային առումներով։ Իսկ կրթական կրթության վերաբերող հարցերով եւի համաձայն Միակամ եւս ողջունում եք Ձմեր Պապին, Ձունանուշիկին։
Sarkuvar